Մենք դուրս գալու, բայց բանը հիմա այստեղ խիտ պաշտպանության դիմաց ստիպված է իրացնել տուգանային հարված և պաստորն այս վտանգավոր պահը մրցավարը կանգնեցնում է։ Ես տեսնում եմ, որ հիմա վտանգավոր է, մրցակցի տուգանային հրապարակում հարված դեպի դարպասը և գոլ Էդգար Մովսեսյանը հանդիպման 55-րդ րոպեին 18-ամյա այս ֆուտբոլիստը առաջ է բղում բանանցին հաշվի մեջ, արձանագրում ենք 55-րդ րոպե, Էդգար Մովսեսյան 1-0։